Գորաշկն ամեն օր ուղերձների շարք, 22 փետրվարի 2022 թվական, թող աստված քեզ իր խաղաղության գործիքը դարձնի։ Սիրելի բարեկամ, մենք, մեր երկիրը և ողջ աշխարհն այսօր անցնում են անհանգիստ ու փոթորկալի ժամանակաշրջանով, և այսօր ուզում եմ հորդորել քեզ, որ Աստծուն բարձրացնես քո աղոթքներն ու զորացնես քո հավատը նրա խոսքի ճշմարտությունների նկատմամբ։ Ահա մի գեղեցիկ աղոթք, որը Ֆրանցիսկոս Ասիզեցու աղոթքն է առաստված։ Ես ամեն ջանք արել եմ, որ իմ թարգմանությունը չկորցնի նրա խոսքերի ու սրտի անկեղծության ողջ մայքն ու հոգևոր դաս փոխանցելու իմաստությունը։ Ընթերցենք այս աղոթքը։ Օ Տեր իմ, ինձ խաղաղության գործիքդ դարձրու։ Ատելության տեղ թող որ սեր ցանեմ, վիրավորանքի փոխարեն ներում, կասկածի վայրում թող ցանեմ հավատք, վհատված հոգում հույսի խնդություն, խավար կյանքերում քո լույսը ցանեմ, վշտացած սրտում սուրբ ուրախություն։ Օ հզոր Աստված, շնորհիր ծառայիդ, որ ես չձգտեմ երբեք ու երբեք լինել սփոփված, այլ սփոփեմ մարդկանց, հասկանալու տեղ լինել հասկացված, և ոչ թե սպասեմ, որ լինեմ սիրված, այլ սիրեմ նրանց։ Քանզի տալու մեջ մենք ստանում ենք միշտ, ներելու դեպքում ներում ենք գտնում, և մեռնելու մեջ ծնվում ենք կրկին հավիտենական նոր կյանքի համար։ Ամեն։ Այո, այսօր մենք ոչ միայն պետք է կարողանանք ընդունել մեր Տեր Աստծո խաղաղությունը, այլև նրա խաղաղության գործիքը պետք է դառնանք մեզ շրջապատող մարդկանց աշխարհում։ Մենք այնքան հասանելի պետք է լինենք Տեր Աստծո համար և այնքան հնազանդ նրա ձեռքերում, որ մեր Տերը վերցնի մեզ ու կարողանա մեզ օգտագործել մեր շրջապատի մարդկանց կյանքում իր խաղաղությունը բերելու հարցում։ Աստծո համար թանկ ու սիրելի զավակ, թող քո հավատն ու հնազանդությունը Աստծո խոսքի հանդեպ, քո խոնարհությունն ու հեզությունը մարդկանց հետ հարաբերություններում հիմք դառնան քո հանդեպ Տեր Աստծո առանձնահատուկ բարեհաճության համար, և նա քեզ իր խաղաղության գործիքը դարձնի քո շրջապատի մարդկանց կյանքում։ Հիշիր, որ դու Աստծո հրաշքն ես, և Աստված սիրում է քեզ։ Շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով Արման Մանուկյան։